Մենք շարունակում ենք մեր աշխատանքը 24 TV-ի ուղիղ եթերում տաղավարում այս պահին հյուրընկալել ենք ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Կարեն Սիմոնյանին, բարև ձեզ, պարոն Սիմոնյան։ Պարոն Սիմոնյան, Լուսավոր Հայաստան խմբակցությունը որոշել է կողմ քվեարկել Հրաչ Թումասյանի լիազորությունները դադարեցնելու Իմքայլը խմբակցության նախաձեռնությանը։ Ինչով է դա պայմանավորված։ Պայմանավորված է այն դրույթներով, որ կա, այսինքն անռերույթ խախտման հետ կապված, որ կապական վարույթը խախտում է հնարավոր առկա լինի պարոն Թոմասյանի առարկներում, ու փորձենք վարույթ ուղարկել սահմանադրական դատարան, իրենք արդեն տեղում կորոշեն, եղել է կապական վարույթ չի եղել, համապատասխան որոշումը կայացնեն։ Պայմանավորված է նրանով, որ ազգային ժողովը իրականացնում է հակակշռային փոխզսպումների իր պարտականությունը, իր կողմից դրված պարտականությունը, փորձելով հասկանալ, թե տվյալ իշխանության ճյուղում կա արդյոք խնդիր, թե չկա խնդիր, ու փորձելով իրացնել սահմանադրությամբ և օրենքներով իրեն վերապահված լիազորությունը։ Այսինքն նախագծի հիմքում դրված հիմնավորումները ձեր խմբակցության համար բավարար են։ Մասնակիորեն։ Ինչու եմ դա հարցնում, որովհետև ձեր մյուս գործընկերները Բարգավաճ Հայաստան խմբակցությունից օրինակ ասում են, որ այդ նախագիծը իրավաբանական առումով շատ թույլ և խոցելի է, և հիմնավորումները կամ պատճառները, որոնք որ բերված են, դրանք այնքան էլ իրավական չեն։ Այսինքն նախագիծը ինքը իրավական պատասխան չի տալիս, նախագիծը ընդհանրապես հարց է բարձրացնում, որը համանդրական դատարանում պետք է պատասխան ստանա, այսինքն պետք է գնա դատարանների դատավորները, համանդրական դատարանի անդամները, դատավորները որոշեն, թե կա արդյոք կարգապահական խախտում, արդյոք նշված հիմքերը իրավական են, թե չէ, և արդյոք, եթե կա, իրենք ինչ որոշում կկայացնեն։ Այսինքն ընդհանրապես ազգային ժողովը այստեղ նախագիծն է բերում ու կասկածներն է հայտնում, իսկ կասկածներն է բարձրացնում, մենք նույնպես միանում ենք այդ նախագծին, փորձելով հասկանալ, թե ընդհանրապես ինչ է կատարվում համանդրական դատարանի ներսում, կա արդյոք կարգապահական վարույթի խախտում, թե ոչ։ Պարոն Սիմոնյան, իսկ ինչու՞ միայն Հրանտ Թոմասյանի դեպքում առաջացավ այդ կարգապահական խնդիրը։ Եթե դա պայմանավորված էր հայտնի որոշմամբ, որը կայացրեց սահմանադրական դատարանը, այսինքն դրանից հետո սկսեց խոսակցությունը և նաև գործընթացը, որ նախաձեռնել էր Իմքայլը խմբակցությունը, ինչու՞ մյուս դատավոր կամ անդամ, ինչպես ասում են, անդամների նկատմամբ այդ կարգապահական գործընթացը հարցի հասցեատերը Իմքայլը խմբակցությունն է, որովհետև վերջ-վերջո նախաձեռնությունը գալիս է նրանցից, Լուսավոր Հայաստանը այս անգամ ուղղակի աջակցեց, ոչ թե ինքը նախաձեռնեց։ Եթե նախաձեռնողը լինի Լուսավոր Հայաստանը, ես կկարողանայի ձեր հարցին լավին պատասխանել։ Ես ուզում հասկանալ, սա անձի դեմ ուղղված է, այսինքն սա քաղաքական քայլ է։ Ես հույս ունեմ, որ ոչ, սա իրավական հարցություն ու մենք դիտարկում, այսինքն կասկածներ բարձահայտելը, ազգային ժողովի փոխզսպումների հակակշռների իրավասությունն օգտագործելը, մենք ենթադրում ենք, որ դա իրավական հարց է։ Այսինքն մենք որևէ ցանձնավորում քաղաքական ենթատեքստ չենք ուզում դրա մեջ տեսնել ու փնտրել։ Իհարկե, եթե պարզվի, որ կա նման ենթատեքստ, կա նման բան, Լուսավոր Հայաստանը կանի համապատասխան հայտարարություն ու համապատասխան գործողություններ։ Այժմ այս պայմանությամբ զուտ իրավական գործընթաց է, մենք իրավաբանորեն ենք մոտենում այս process-ին։ Հարցին անդրադարձել է ինքը Հրաչ Թոմասյանը, ասել է՝ «Մեջբերում եմ, ինձ համար շատ ցանկալի կլիներ լսելու հստակ դիտարկումներ, բնորոշումներ ու փաստեր, թե որ դեպքում եմ ես բարևարկությունը խախտել կամ որ դեպքում կարգապահական խախտում թույլ տվել»։ Ձեզ համար պարզ է, օրինակ, դուք կհստակեցնեք ինչ կարգապահական խախտում է օրինակ Հրաչ Թոմասյանը։ Համանդրական դատարանը ինքը պետք է որոշի, համանդրական դատարանի դատավորները իրենք պետք է քննեն, որոշեն ու համապատասխան որոշում կայացնեն, այսինքն կա խախտում թե չկա խախտում, պարոն Թոմասյանը պետք է հարց ուղի իրենց, որովհետև որոշում կայացնողն ելի եմ կրկնում ազգային ժողովը չէ։ Ազգային ժողովը ընդհանրապես հարց է բարձրացնում, ուղարկում է նախագիծը որոշման համանդրական դատարան, իսկ որոշողը համանդրական դատարան դատավորներն են, անդամները։ Դուք ինչ եք կարծում, ինչպիսի դիրքորոշում նրանք կորթեգրեն, հաշվի առնելով նրանց հարցազրույցները, առհասարակ նրանց նկատմամբ վերաբերմունքը։ Եթե չեմ սխալվում, քվեարկությունը փակ գաղտնի է, չեմ կարող ասել ինչ տեղի կունենա ու ինչ որոշում կկայացնեմ, որովհետև վերջ-վերջո բացի իրենց գործառույթներից, իրենց իրավասություններից, իրանք իրենց խղճով ու համոզմունքներով պետք է առաջնորդվեն, թե ինչ որոշում կկայացնեն, դա արդեն իրենց խղճին ամբողջովին թողնված։ Պարոն Սիմոնյան, մտավախություն չկա, որ սա կարող է որակվել որպես քաղաքական ճնշում կրկին դատական համակարգի վրա։ Բոլորիս պարզ է, որ այս ընթացքում կարծիքներ են հնչել, որ ներկա իշխանությունների համար դատական համակարգի հետ կապված հարցերը հիմնականում քաղաքական տիրույթում են մեկնաբանվել։ Տեսեք, երբ եղել է ճնշում դատարանների նկատմամբ, որը կարող էր որակվել ճնշում, Լուսավոր Հայաստանը բարձրաձայնել է դրա մասին։
Մասնավորապես դատարանների շրջափակումը, դատարանների գործնական խոչընդոտումը, վերջերս պարոն Մարոյանն անդրադարձավ տարբեր դատավորների նկատմամբ հետապնդումների վերաբերյալ տարբեր քրեական գործերին, դրանց հետևանքներին, այսինքն մենք ցանկացած դեպքում, եթե կա որևէ ճնշում իրավական համակարգի վրա, մենք դրա բարձրաձայնում ենք, փորձում ենք կանխել, եթե դա հնարավոր է։ Մյուս կողմից, եթե կա իրավական գործընթաց, որը տեղավորվում է ներկայիս գործող սահմանադրության և օրենքների շրջանակներում, մենք պատրաստ ենք աջակցել իրավական գործընթաց են փորձելու հասկանալ, որ վերջը, եթե չկա խախտում որևէ ձևով, հարցը փակել ու անցնել առաջ։ Այսինքն այստեղ, որպեսզի կարողանանք հասկանալ մեկ ընդմիջ, որ եթե կա խախտումներ, խախտումն արձանագրվի, համապատասխան որոշում կայացնի։ Եթե չկա խախտումներ, մենք անցնենք առաջ, հասկանանք, որ ինչպես պետք է հետագայում աշխատել։ Կրկին սկսել են ձեզ Լուսավոր Հայաստան խմբակցության ինականացնել իշխող խմբակցության հետ։ Օրինակ Բարգավաճ Հայաստան խմբակցությունն էլ այսօր կրկին մեր եթերից հայտարարեց, որ իրական ընդդիմության կեցվածքը, որը պետք է դրսևորվեր, դրսևորել են հենց իրենք, իրենց որոշմամբ կողմ չքվիարկել կամ չոժանդակել իմ քայլի այս նախաձեռնությանը։ Այսինքն դեմ են քվիարկելու։ Ասել են, որ այո, կողմ չեն նախագծին։ Դե ոնց հասկացա, ուղղակի չեն քվարկել, ես այդպես հասկացա իրենց ղեկավարը։ Ամեն դեպքում կողմ չեն այդ նախաձեռնությանը, քվիարկությունը ինչպես կլինի։ Դա հասկացած դեպքում ընդդիմությունը միատար ու միասեր զանգված չէ, այսինքն տարբեր քաղաքական ուժերը ներառված տարբերություն իշխանության ու կարող է տարբերվել մի ընդդիմադիր խմբակցության որոշումը այլ ընդդիմադիր խմբակցության որոշումից, ու այդ ամբողջը հստակեցնել ու ասել այնպես, որ եթե բոլորը միանման են քվարկում, ուրեմն բոլորը իշխանությունն ու ընդդիմություն գոյություն չունի, դա նույնպես սխալ է։ Եղել են հարցեր, որոնց ժամանակ Լուսավոր Հայաստանը քվարկել է դեմ, Բարգավաճ Հայաստանը իշխանության հետ քվարկել է կողմ, ինչը ստացվում է նույն իրենց դրույթները, որ իրենք բարձրաձայնում են, մենք կարող ենք իրենց վերագրել։ Իհարկե ոչ, որովհետև ընդդիմությունը ինքը միասեր չի, ես կրկնում եմ, տարբեր հայացքներ տան, տարբեր գաղափարներ, վերջովերջո այս պահի դրությամբ ազգային ժողովը մարկա երկու տարբեր քաղաքական ուժերից կազմված ընդդիմություն, հետևաբար կան երկու տարբեր քաղաքական գաղափարներ, դիրքորոշումներ, ու մի մասը կարող է համընկնել իշխանության հետ, մի մասը կարող չհամընկնել, ու դա բերել բացարձականացնել, որ եթե դու ընդդիմությունս պետք է ցանկացած դեպքում դեմ լինես, դա նույնպես աբսուրդ է։ Բայց ես նույնականացնում են իշխանության հետ, ասում են, որ ցանկալի որոշումներ կամ նախաձեռնություններ եք բերում իշխանությունների համար, սա արդեն երկրորդ դեպքն է, առաջինը, երբ որ ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության ղեկավարների քաղաքական պաշտոնի այսպես ասած նախաձեռնությունը, որը բերեցիք, դա հաճոյ էր նաև իշխանություններին, սա էլ հիմա երկրորդ այսպես ասած ցանկալի որոշումը կլինի իշխանությունների համաձայնել, որովհետև սա ես չեմ ասում, սա կարծիքներ են։ Երկուս կարծիքներ, այդ կարծիքները չեմ կարող համաձայնել, որովհետև նախ եւ առաջ այն նախագիծը, որ բերվել է ոստիկանության վաղացային մասին, շատ երկար է խոսվել դրա մասին, մեր խմբակցության գրեթե բոլոր անդամները անդրադարձել են այդ հարցին, իրենց ելույթներում, հարցազրույցներում փորձել են մանրամասն, ես չեմ ուզում նորից կրկնվել նույն փաստարկները բերել, կարող եմ ասել ավելացնել, որ քաղաքական process-ները կարող են այնպես գնալ, որ մի պահ որոշակի որեն համընկնեն շահերը եւ իշխանության եւ ընդդիմության, պետք չէ բացառել քաղաքական process-ներ, բայց պայմանավորել մեկը մյուսով, դա նույնպես սխալ է, այսինքն իշխանությունն ունի իր օրակարգը, Լուսավոր Հայաստանն ունի իր օրակարգը, մենք փորձում ենք մեր օրակարգում եղած նախագծերը բերել քվեարկության, բերել դաշտ, սարքել նախագիծ ու փորձել դրանք անցկասեն որպես օրենք, հետեւաբար մեր գործնեությունը նպատակողված է մեր օրակարգային հարցերի առաջմղմանը, թե այդ օրակարգային հարցերի ինչքանով են ձեռնտու իշխանություններին կամ համընկնում են այդ պահի շահերդրության, դա ուղղակի զուտ համընկնում է եւ զուգադիպություն, բայց նույնականացնել, այսինքն նման իրավիճակում փորձել ասել, որ Լուսավոր Հայաստանը եւ իմ քայլը դաշինքը դրան նույն քաղաքական ուժերն է, դա նույնպես սխալ է, որովհետեւ իրականում մենք կարող ենք եւ համագործակցել եւ իրար հետ չհամագործակցել ցանկացած դեպքում, սակայն ամեն մեկ ունի իր դերային բաժանումը, Լուսավոր Հայաստանն ունի իր ծրագրերը, իր օրակարգը, մենք աշխատում ենք դրանց ուղղությամբ, փորձում ենք դրանք կյանքի կոչել, թե ստացի ու թե ինչ, դա ժամանակացույց։ Ասիմ ան, այս դեպքում շահերի համակնումը որտեղ է Հրաչ Թոմասյանի պարագային։ Իրավական գործընթացը, մենք ցանկացած դեպքում փորձում ենք աջակցել իրավական գործընթացներին, այսինքն իրավական իրավունքի եւ օրենքի շրջանակներում, եթե կան կասկածներ որովհետեւ պետական կառույցի աշխատունակության որոշակի թերացումների հետ կապված, մենք աջակցում ենք պարզելու համար, կա արդյոք թերացում իսկապես, թե չկա տվյալ մարմնի աշխատանքում, այսինքն պետական ինստիտուտների իրավական պետության նորմալ կենսագործությունն ապահովելու համար Լուսավոր Հայաստանը կձեռնարկի ցանկացած օրենքի շրջանակներում հասանելի միջոց, այդ թվում նաեւ հարցեր բարձրացնելու իր իրավունքը, որը այս դեպքում կիրառվում է ազգային ժողովի կողմից, այսինքն մենք հարց միանում ենք խնդրի բարձրաձայնմանը, փորձելով հասկանալ, թե վերջը ինչ է տեղի ունենում, ինչ քաղաքական խախտման մասին է խոսքը գնում, եւ
ապագայում ինչ որոշում կկայացնի, էլ եմ ասում, դա սամանդրական դատանի որոշումը կլինի։ Այսինքն, եթե լինի, որ կարգապահական խախտում չի եղել, այսինքն սահմանադրական դատարանի նման որոշման գա, նշանակում է, որ սահմանադրական դատարանի անդամների ղեկավարի հետ կապված հարցերը վերանում են այլևս, այսինքն նրա որոշումները արդեն լեգիտիմ են համարվելու բոլորի համար։ Մենք ապագայում չենք կարող ասել, թե ինչ որոշումներ կկայացնեն սահմանադրական դատարանի նախագահական դատավորները։ Այսինքն կասկածի տակ չեն դրվելու այլևս այդ որոշումները։ Ես չեմ կարող ասել, ինչ որոշումներ կարող են կայացնել, պետք չի բացառել, որ կարող են կայացնել շատ հակաօրինական հակասահմանադրական որոշումներ։ Ոչ մի բան էլ չի բացառել, որովհետև դա հնարավոր տարբերակներ են զարգացում, այսինքն կլինի նման խնդիր, լուսավոր Հայաստանը կբարձրաձայնի, թե այսինքն կարող նույնիսկ, գիտեմ, կարող բարգավաճ Հայաստանը բարձրաձայնի այնպիսի խնդիրներ լինի, ով գիտի։ Այսինքն այս գործընթացները քաղաքականությունն ինքը այնպիսի գործընթաց է, որ կանխատեսել է շատ դժվար է, ու կարող է կանխատեսել, թե ինչ կարող է տեղ ունենալ ապագայում, սակայն գործընթացները իրենք հեղ-հեղուկ են բավականին ու ամբողջ բոլոր փոփոխականները հաշվի առնելը շատ մեծ դժվարություն է ներկայացնում։ Այս պարագայում կանխատեսել, թե ինչ կան սահմանադրական դատարանի ապագայում, այն չեն կարողանալ։ Եթե կլինի իրավական խախտում, եթե կլինի օրենքի խախտում, լուսավոր Հայաստանը անպայման կարձագանքով կբարձրաձայնի։ Այս պահի դրությամբ կան կասկածներ առերևույթ խախտման վերաբերյալ, փորձենք հասկանալ, եթե դատարանը վերջի վերջո իշխանությունների տանջատման սկզբունքը հենց դրա համար է տրված, որպեսզի ազգային ժողովը, եթե ունի կասկածներ, եթե կան որևիցե այլ իշխանության ճյուղի գործընթացան վերաբերյալ, ինքը կարողանա բարձրաձայնել այդ ճյուղի մոտ, որպեսզի տվյալ ճյուղի իշխանության ներկայացուցիչները իրենք կարողանան հասկանալ, թե ինչ պետք է անեն եւ այլն։ Նույն սահմանադրական դատանը որպես այդպես ինտեգրված չէ դատական իշխանության ճյուղում, այդ ինքը միքիչ ավելի վեր է կանգնած ընդհանուր համակարգից, բայց եւ այնպես զուտ դասականի իմաստով ինքը համարվում է դատական իշխանության ճյուղի մաս։ Դուք ասացիք, որ կարիք չկա, որ պիսի լուսավոր Հայաստանին եւ իմ քայլը խմբակցությանը նույնականացնեն։ Կան ուղակի որոշումներ, որոնք այս կամ այն չափով կարող են միմյանց ուղակի համընկնել։ Այսքան շատ համընկնումները ձեզ մոտ մտավախություն չի առաջացնում, որ որպես ընդդիմադրի դիմագիծը լուսավոր Հայաստան խմբակցության մասին է խոսքը, կարող է բնակչության մեջ օրինակ կորել։ Տեսեք, եւ լուսավոր Հայաստանը, եւ իմ քայլը խմբակցության ընդհանուր նպատակը ո՞րն է ձեր կարծիքով։ Ես համոզված եմ, որ բոլոր խմբակցությունները, որոնք ներկայացված են ազգային ժողովում, բոլորի կարևորագույն նպատակը դա Հայաստանի Հանրապետության հզորացումն է, տնտեսապես, քաղաքականապես, մշակութապես, հետևաբար դրա օգտին կատարվող բոլոր քայլերը։ Հետևաբար, եթե մենք բերում ենք նախագծեր, որոնք ուղղված են այդ իմ ասած հզորացմանը եւ քաղաքականապես հզորացման օրինակ Հայաստանի Հանրապետության, պետք չի զարմանալ, որ նաեւ այսինքն իշխանությունն է նման կերպ մտածում։ Այսինքն որովհետև վերջի վերջում նպատակը բոլորի համար նույնն է, այսինքն վերջնական ոչ իրենց սեփական գրպանը լցնելն է, ոչ կոռուպցիայով հարստանալն է, ոչ իրենց իշխանական դիրքը չարաշահելն է, այլ ծառայելը Հայաստանի Հանրապետության։ Այն ոլորտներին, որտեղ մեր օրակարգերը համընկնում են, դրանք համընկնում են, ապագայում էլ են համընկնել, այնպես չէ, որ չեն համընկնել, որովհետև վերջի վերջո քաղաքականությունը, ելի ասեցի, բազմաշերտ ու հեղեղուկ երևույթ է, ու պայմանավորել մեկը մյուսը, որ այ սանրանը ձեռնու, սանրանը ձեռնու, դա պետք չի նույնպես ասեմ, որովհետև վերջի վերջո կենթանի օրգանիզմի նման է քաղաքականությունը, ինքը զարգանում է, աճում է, շերտավորվում է ու ավելի բարթանում է գնալով։ Բայց եթե իշխանությունների սխալները ընդդիմությունը ի պաշտոնը ցույց չի տալիս եւ որոշումներում գրեթե միանց այդ համընկնում են բոլոր դեպքերում, այդ դեպքում լուսավոր Հայաստանը մաքսիմալ ձևով ցույց է տվել բոլոր հնարավոր սխալները, որ եղել են։ Ինչու են այդքան կասկածել, հենց այս կասկածության հասցեն։ Պատկերացեք, մենք անընդհատ խոսել ենք նրա մասին, որ ԱԱՑ-ն եւ ներքին ԱԱՑ-ն եւ ոստիկանությունը պետք է լինեն նախարարություններ։ Այսինքն պետք է լինեն քաղաքական պաշտոններ, որտեղ պնդում ենք, որ ղեկավարների նշանակումը առանց այդ քաղաքականը, ցանկացած քաղաքական ուժը գալիս է իշխանության, նշանակում է իրեն պետք եղած մարդուն, շրջանցելով եղած օրենքները։ Այդ դեպքում մենք ասում ենք, ինչի առերևույթ ոչ քաղաքական, բայց իրականում քաղաքական պաշտոնները, ինչի չեն վերում դարձում կառավարության մաս։ Հետագայում դա օրենքի նախագիծը կառավարության կառուցվածքի վերաբերյալ չընդունվեց, մենք գնացինք այլ ճանապարհով, փորձելով հասկանալ, որ տվյալ ղեկավարներին կարուսեն ավելի քիչ ոչ թե նախարարության կարուսել, այլ ավելի քաղաքական պաշտոնը համապատասխանեցնել պատգամավորի չափանիշներին եւ ազատել նվարչապետին այն պարտավորությունից,
որ ինքը պետք է պարտադիր համակարգում նշանակի։ Տեսեք, եթե ընդդիմությունը լուսավոր Հայաստան այս դեպքում վերում է օրենքի նախագիծ, ինքը տեսնում է այն պետության տեսլականով, որը ինքը կղեկավարը, եթե լիներ իշխանություն։ Այսինքն ինքը կաներ, եթե ցանկանում են, որ քաղաքական պաշտոններ լինեն, ԱԱԾ-ն, ոստիկանությունը, իրանք լինեն ներքին գործերի նախարարության կազմում, ես դրա ուղղությամբ քայլեր եմ անում, եթե մեծ քայլը չի ստացվում, գոնե փոքր քայլերով փորձելով հասկանալ, որ վաղը մյուս օրը ես կաշկանդված չլինեմ համակարգով պարտադիր նշանակում անելով, որովհետև վերջը վերջո, եթե իսկապես ինքը քաղաքական պաշտոնը պետք է առաջնորդվի նաև քաղաքական տվյալ իրավիճակի առաջնահերթություններով հրամայականներով։ Բայց այդ որոշմամբ դուք չեք բերում այդ երկու կառույցներին ազգային ժողովի անմիջական վերահսկողության տակ, ինչպես որ նախարարությունների դեպքում։ Քաղաքական պատասխանատվության աստիճանն է բարձանում երկու կառույցների համար, որովհետև այս պարագայում, եթե վարչապետը կարող է նշել, որ իր ձեռքերը կաշկանդված են, որակյալ կադր նշանակելու ԱԱԾ-ում կամ ոստիկանությունում եղած իրավակարգավորումները, այժմ չի կարող որևէ ձևով ասել, որ չկա հնարավորություն այլ կադրեր, այլ որակյալ կադրեր ներգրավելու։ Ու մարդիկ ասում են, դե ցանկացած մարդ կարող է դառնալ, իհարկե ցանկացած մարդ կարող է դառնալ երկրի վարչապետ, ցանկացած մարդ կարող է դառնալ երկրի նախագահ, այսինքն ինչի՞ չեն ծրա մասին խոսում։ Երկրի նախագահի կամ երկրի վարչապետի պաշտոնը նվազ կարևոր քան ԱԱԾ-ի ղեկավարի կամ ոստիկանապետի պաշտոնը։ Իհարկե ոչ, չեմ կարող ասել, որ ինչու մեկը կարող է բնդել նման բան, որ ոստիկան վարչապետը ավելի նվազ պաշտոն է իր դերակատարմամբ։ Հետևաբար ցանկացած դեպքում փորձել հասկանալ, թե քաղաքական կոմպոնենտի, այսինքն թաքտված քաղաքական կոմպոնենտը, մենք ուղղակի առերևույթ ենք անում, դնում ենք քաղաքական պատասխանատվության ներքո, որպեսզի մարդիկ կարողանան հասկանալ, թե իրենց գործողությունների ժամանակ չեն կարող սահմանափակվել եղած իրավակարգավորումներով, այլ ավելի լայն դաշտից կարող են օրինակ նշանակումներ կատարել։ Կրկին կասեք, որ համընկնում էր այդ նախագծի բերելն ազգային ժողով եւ նաեւ ոստիկանապետի ու ԱԱԾ-պետերի ազատումը։ Ես չեմ կարող ասել, ես կարող եմ ասել այնինչ, որ ես ներսից եմ տեսել, իհարկե համընկնում է, որովհետեւ ես տեսել եմ մի կողմ ընդհանրապես լուսավոր Հայաստանի ներսում։ Կրկին կարծիք հնչեց, որ դա հատուկ էր արվում։ Բայց ես չէի կարողի կանխատեսել, որ այդ նախագիծը կգա, որն հեղինակել ենք դեռևս մարտ ամսին, որը երկարատև ճանապարհ է անցել մինչև հասել են ընտաշրջանի վերջ, որը պետք է գար հունիսին, սակայն չկարողացան ժամանակին հասնել երկար սեպտեմբերին։ Իսկ ավելի վաղ է պատրաստված նախագիծը։ Նախագիծը վաղ է պատրաստված, իր այդ դեռևս ձևափոխում էր նախագծի կառավարության կառուցվածքի վերաբերյալ օրենքի նախագծի ձևափոխումից հետո մենք որոշեցինք մազմաս անդրադառնալ ու փորձել թե ձևափոխումները կառավարության ներսում առաջարկել ըստ օրենքի առաջինը դա էր ոստիկանության ու ԱԱԾ-ի հետ կապված, որտեղ ամենաշատը մենք դա ենք քննադատել, ամենաշատը մենք դրանց ենք անդրադարձել։ Ու տրամաբանական է, որ ամենաշատ քննադատված ու անդրադարձած կետերից պետք է սկսել լուսավոր Հայաստանը իր նախագծերի ներկայացումը, մենք սկսել ենք աշխատանքը, սկսել ենք մարտ-ապրիլ ամիսներին, ուղղակի նստաշրջանի ընթացքում ինքը չհասցրեց ներկայացնել, որպես ամբողջական տեսքի չբերվեց։ Պարոն Սիմոնյան, տեսեք, նշեցիք, որ լավ է, որ քաղաքական պաշտոններ լինեն ԱԱԾ-ի եւ ոստիկանապետերի պաշտոնները, բայց նաեւ ասացիք, որ նախագծով նախատեսված է, որ падգամավորի չափանիշներին պետք է համապատասխանեն։ Падգամավորներ կարող էին ընտրվել 25 տարի լրացած եւ 4 տարի Հայաստանում մշտական բնակություն ունեցած։ Այո, 4 տարի վերջին միայն Հայաստան հանրապետության քաղաքացիները։ Բայց այստեղ էլ քննադատություն կա, ասում են, ինչպես կարող է օրինակ այդ չափանիշները համապատասխանել ազգային անվտանգության ծառայության ղեկավարի պաշտոնի։ Ըստ ձեզ վարչապետին կարող է համապատասխանել ԱԱԾ-ի ղեկավարին, չէ՞։ 25 տարեկան կամ 30 տարեկան անձը, որը աշխատանքային կարճ փորձառություն ունի, կարող է ղեկավարել ազգային անվտանգության ծառայության պես։ Իսկ կարող է եկի վարչապետին պաշտոն կամ ազգային ժողովի նախագահ։ Ես եմ տեսակետն եմ։ Կամ ֆինանսների նախարար, կամ առողջապահության նախարար, իհարկե կարող է։ Այսինքն այս պարագայում տեսեք խնդիրը տվյալ անձի որակական հատկանիշների մեջ է, իր մասնագիտական ունակությունների եւ իր փորձի։ Եթե 30 տարվա ընթացքում իր կյանքի 30 տարիների ընթացքում ինքը ձեռք է բերել այնքան փորձ, որ ուժը մարդիկ ձեռք չեն բերում 60 տարիների ընթացքում, պետք չի դա սահմանապակել, որովհետեւ կա կարճ տարածություն։ Ասենք օրինակ 1 կիլոմետր, 1 կիլոմետրը մեկ անցնում է 100 րոպեում, մեկ անցնում է 3 րոպե, հա, այսինքն ու դրա համար ամեն մեկը իր հնարավորությունները սահմանում է, ասում այսինքն տարածություն պետք չբացառել, որ կարող են գտնվել այնպիսի մարդիկ, ովքեր կարող են այդ տարիքում։ Իհարկե մենք միշտ փորձ ենք դիտել։ Օրինակ ազգային ժողովը ամենաշատը քննադատվեց նրա համար, կամ իշխանության կադրերը քննադատվում էին նրա համար, որ ոչ փորձառու են։ Արտարադատության նախարարին սկսեցին քննադատել իր տարիքի եւ աշխատանքային կարճ փորձառության համար եւ այլն։ Երիտասարդը կարող է լինել նաեւ ոչ փորձառու, բայց հարցը հետեւյալն է. Ինչի՞ չնշանակել փորձառու կադրերի, եթե իրենք երիտասարդ են։ Պատկերացեք նման իրավիճակ, մենք համատուսան մեջ ենք դնում մարդկանց մի կողմից ունակությունները եւ տարիքը, եթե ունակությունները
բավարարում են տվյալ պաշտոնը զբաղեցնելու տարիքը արդեն կարևոր չէ։ Այսինքն թե ինչ նու կարևոր չէ, նկատի ունեմ, գոնե կարևոր չէ։ Եթե ինք ամբողջ ունի, այսինքն որոշակի տարիքներ ենթադրվում է, որ ինչքան շատ է ինքը, այսինքն տարիների փորձը ինչքան շատ, այսինքն եթե ինքը 40-50 տարեկան, հետեւաբար նաև գիտելեք, թե փորձն ավելի շատ, դա տրամաբանական է, բայց ելի եմ ասում, ճանապարհ կա մեկ անցնում է X ժամանակում, մեկը X-5 ժամանակում, այսինքն այն մարդը, որ ունի որոշակի ունակություններ, պետք է սահմանափակվել նեղ շրջանակի մեջ դնել ու ասել, որ պայմանը ինքը պետք է լինի, չգիտեմ, այսինչ տարիքով։ Իհարկե կան պաշտոններ, որոնք համապատասխանեստում են տարիքային ցենզ են պահանջում, դա էլ ասենք օրինակ երկրի ղեկավարի պաշտոնը, հա, որ տարիքային ցենզ է պահանջում, դա էլ է տրամաբանական, որ պետք է ունենա որոշակի սահմանափակվածություն, չլինի ամբողջովին քաղաքականության արդյունքում։ Ու այս դեպքում ասել, որ պարտադիր վարչապետը 25 տարեկան է նշանակելու ԱԱՑ-ի ղեկավար, դա նույնպես աբսուրդ է, որովհետև ԱԱՑ-ի ղեկավար պետք է լինի փորձառու մարդ։ Այստեղ խնդիրը հետևյալն է, որ գոնե այն 25 տարեկանը մի կողմ դրենք, սակայն երկու չափորոշիչներ ցենզ ավելանում է 4 տարի Հայաստանի Հանրապետությունում բնակված, 4 տարի միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող, այսինքն այս ցենզը նույնպես կարևոր է։ Պետք չի անդրադառնալ մի մասին, հետո երկրորդ մասը բաց թողնել։ Հետևաբար պնդել, որ 25 տարեկան ԱԱՑ ղեկավար լինելու, ինձ թվում է դա ուղղակի մանիպուլյացիա է, մանիպուլատիվ թեզը, որը դաշտ է նետվել, որպեսզի խեղաթյուրի ընդհանուր այն գաղափարը, որը դրվել է նախագծի հիմքում։ Իդեպ դեռ ազգային անվտանգության ծառայության ու ոստիկանության պետերի պաշտոններն են թափու ժամանակավոր պաշտոնակատարները կան իհարկե։ Այս ընտրությունը արդեն քաղաքական ընտրությամբ է լինելու, ինչ է կարծում, թե համակարգի ներսից են նշանակումները։ Չեմ կարող ասել, օրենքը դեռևս չի մտել ուժի մեջ։ Երբ է օրենքը ուժի մեջ։ Չեմ կարող ասել, օրակարգում երկրորդ ընթերցումը երբ կհայտնվի, դա ընդհանցակարգ է, որ ազգային ժողովի նախագահությունը խորհուրդ է ազգային ժողովի որոշում, թե երբ կհայտնվի, դա արդեն կերևա, բայց այս պահի դրությամբ։ Բայց նախընտրելի է, որ քաղաքական նշանակում լինի արդեն իսկ սկզբից։ Իհարկե, մեզ համար եթե կա այս պահի դրությամբ հնարավորություն, որ դրանք լինեն քաղաքական նշանակությունը, նշանակում եւ քաղաքական պատասխանատվություն կրեն, թեկուզև ոչ լինելով ոչ կառավարության անդամներ, մեզ համար դա կարևոր է, այսինքն դա նշանակում է, որ մեր բերած օրենքը սկսեց աշխատել, այն ինչի համար մենք պայքարում ենք ու փորձում ենք, որովհետև եթե օրենքը բերվեին, մենք պահանջելու ենք, որպեսզի կարողանան հնարավորության, առաջին իսկ հնարավորության դեպքում լինեն քաղաքական նշանակումները այդ պաշտոններում։ Պարոն Սիմոնյան, մեկ հարց եւ ամփոփենք, ձեզ համար ձեզ մոտ հարց չի առաջացել, ինչու երբ որ կառավարության կառուցվածքի մասին փոփոխությունների նախագիծներ ներկայացվում, օրինակ այդ երկու կառույցները, առընթեր կառույցները նախարարության կարգավիճակ չստացան, իշխանությունը չգնաց դրան, բայց հիմա ընտրում է ընդդիմության այս առաջարկը եւ որոշում է, որ քաղաքական պաշտոններ դրանք պետք է դառնան։ Ինչու եք դուք բացառում, որ իշխանությունը կարող է ընդունել իր սխալմունքը։ Ինչ կարող է նաև գիտակցել, որ սխալվել է։ Իրենք ընդունում են, որ իրենք սխալ են։ Որոշակիորեն ինձ թվում է, այո, որովհետև մի բանը, երբ դու տեսականորեն պատկերացնում ես, թե այդ մարմիններն ինչպես պետք է աշխատեն, ուրիշ բանը, երբ դու 8 ամիս իրենց հետ աշխատում ես ու հասկանում ես, թե իրենք ինչպես են աշխատել ու ինչպես դու կուզենայիր, որ իրենք աշխատեն։ Ինձ թվում է, հաստատ կառավարության անդամները նաև վարչապետը կարող է մտածել, որ եթե օրինակ ԱԱՑ-ն ու ոստիկանությունն ունեն ներքին գործեր նախարար, ինչ լավ կլիներ, որ նախարարը նշանակեն ու ավելի հեշտ լիներ իրաց նշանակման գործընթացը, որպես այդպեսին, այսինքն պայմանականություններին կախված չլիներ, սահմանափակում ինքը չունենար, հա, լիներ նախարարություն, նախարարը ունենար քաղաքական պատասխանատվություն եւ համապատասխանաբար նշանակվել իր կողմից եւ ենթարկվել ընդհանուր թիմին ու տրամաբանությանը, որը գործում է իշխանության ներսում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեր շնորհակալ։ Զրուցակիցս ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Կարեն Սիմոնյանն էր, կհանդիպենք։